Հաջորդ ելույթի համար քաղաքացիական պայմանագիր պատգամավորական խմբ 20-անունից ձայնը տրվում է Հայկ Կոնջորյանին, համաձայնեք պարոն Կոնջորյան։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ բավական հստակ եւ աներկբա իմ գործընկերները նաեւ հանձնաժողովի գլխադասային ներկայացրեցին պատկերը, որ այն կարգավորումը եւ այն գաղափարը, որ դուք առաջարկում եք, ըստ էության մեր օրենսդրությունը այդ հարցը արդեն հասցեագրում է, եւ ըստ էության այն ինչ որ հիմա դուք փորձում եք այստեղ գեներացնել, դա մաքուր քաղաքական դիսկուրս է։ Մաքուր քաղաքական դիսկուրս, եւ մենք բազմիցս ականատես ենք եղել նման իրավիճակների, պարոն Սաղաթելյանը հիշեցրեց շատ լավ էր նախկին ձեր նաեւ նախաձեռնությունները, որոնք որ սրապես եւս ես մեկ անգամ առիթ եմ ունեցել այս ամբյունից ասել, որ մաքուր քաղաքական սոփեստություն են։ Եվ այն հայտնի սոփեստական օրինակն էի վերել, ասում դու դադարել ես ծեծել հորդ, եթե ասի հա, ուրեմն ժամանակին սրիկան ծեծում էր, եթե ասի ոչ, նշանակում է ստահակը միջև հիմա ծեծում է։ Դուք բերում եք նախագծեր, որոնք որ ձեր կարծիքով հետևյալ տրամաբանության մեջ է տեղավորվում, եթե մենք ընդունենք, ապա դա կառաջացնի խնդիր, եթե մենք չընդունենք, ապա դա կառաջացնի խնդիր։ Ես նորից եմ ասում, ձեր վերած նախագծերը, այն նախագծերն ու այն նախաձեռնությունները, որոնց մասին նաև խոսեց պարոն Սաղաթելյանը, դրանք քաղաքական սոփեստության մաքուր օրինակներ են։ Երբ որ օրինակ դուք բերել եք հայտարարության նախագծեր դիցուք, նախկին հայտարարություններից մեկն եմ ասում, որը վերաբերում է Հայաստանի անվտանգային համակարգին, Արցախին եւ այլն, եւ այդ հայտարարության տեքստի մեջ մի շատ կոնկրետ բաժին հատկացրել է ներքաղաքական դիսկուրս գեներացնելու համար, մենք ասել ենք, որ սա ընդհանրապես տրոյական ձի է, այս հայտարարությունը տրոյական ձի է, որ այս հայտարարությամբ դուք լրիվ այլ խնդիր եք ուզում լուծել։ Այս ձեր օրենքի նախագիծն էլա տրոյական ձի, որի մեջ թաքնված է լրիվ այլ նպատակներ եւ լրիվ այլ, ուրեմն, ենթադրություններ։ Պարոն Վարդանյանը, որ ասում էր այդ սինդրոմի մասին, դա Ստոկհոլմյան սինդրոմն է, ցավոք սրտի, երբ որ զոհը սկսում է մեղադրել, հա, բանին, ագրեսորին, եւ ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ նաեւ ձեր քաղաքական եւ նաեւ ձեր քաղաքական պաշտպանել ներողություն, պաշտպանել ագրեսորին, եւ նաեւ ձեր քաղաքական, ուրեմն, առաջնորդները տարբեր իրենց հարցազրույցներում ոչ աներկբա հայտարարություններ էին անում այն մասին, որ կարելի է դա մեկնաբանել որպես ցուցմունք Հայաստանի Հանրապետության դեմ, երբ կարելի է մեկնաբանել, որ ձեր առաջնորդները մեղադրում էին Հայաստանի Հանրապետությանը պատերազմը սանձազերծելու մեջ։ Այսինքն, եթե ես լսում էի ձեզ, եթե ես նախագիծը ընդունվի, ես կարծում եմ ավելի շատ քրեական հետապնդման են ենթարկվելու ձեր քաղաքական ուժի ներկայացուցիչներ, բայց քանի որ տեսեք, այս հիմա ձեր արձագանքը այդ քաղաքական սոփեստության ամենավառ ապացույցն է, որ ասում եք, ապա մենք էլ ենք այդ ասում, բա բերեք, մենք պատրաստ ենք գնալ բան, հա, այդ լինել հասարակական եւ ընդհանրապես քրեական բանի զոհասեղանին պատրաստ ենք գնալ, մենակ թե ուզում հիշեցնեմ, որ ձեր ներկայացուցիչները եւ ձեր ժամանակի վարչապետի թեկնածուները, որ պատերազմի ժամանակ գեներալներին հրավիրում էր Երևանում գործողություններ անելու, եւ հիմա դուք եկել եք, զբաղվում եք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պաշտպանությամբ եւ մեզ մեղադրում եք, կարծես մենք չենք պաշտպանում այդ տարածքային ամբողջականությունը, եւ ես ուզում եմ նաեւ ձեզ հիշեցնել, հարգելի գործընկերներ, քանի որ դուք հաճախ եք մոռանում եւ հաճախ այդ դիսկուրսը թարմացնում եք, որ դուք երկար տարիներ ձեր ղեկավարները բանակցել են հայրենիքը հանձնելու համար, տվել են խոստումներ, պարոն Թևանյան, խնդրում եմ մի խանգարեք եւ լուրը լսեք, դուք դպրոցական նստանի վերջին շարքում նստած չարաճճի աշակերտ չեք, խնդրում եմ մի ընդհատեք ինձ, ես միշտ ասում եմ, երբ որ անգամ դուք ինձ տհաճ բաներ եք ասում, խնդրում եմ մեզ, մի հարգելի գործընկերներ, խնդրում եմ տեղի շարժականքեր, հանգիստ լսեք, մի լավ, պարոն Կոնջորյան, խնդրում եմ, եւ բնականաբար ուզում եմ եւս մեկ անգամ կրկնել, որ մեր խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։